Ալելույա, փառք Տիրոջը։ Մեր սրտերը լցված են գոհությամբ, շնորհակալությամբ, ամեն սիրելի եկեղեցի։ Ալելույա։ Աստծո խոսքում այսպիսի իմաստություն կա։ Տերը մոտիկ է բոլոր դեպի իրեն կանչողներին։ Այդ ամենին, որ կանչում են նրան ճշմարտությունով, իրենից վախեցողների կամքը անում է նա, և նրանց աղաղակին լսում և նրանց փրկում է, ալելույա, կան Տիրոջից վախեցողներ, այո, Տիրոջից գոհացողներ, Տերը պահում է բոլոր իրեն սիրողներին, բայց բոլոր ամբարիշտներին կկորցնի, իմ բերանը Տիրոջ օրհնությունը կխոսի, և ամեն մարմին նրա սուրբ անունը կորտնի հավիտյանս հավիտենից, թող մեր բերանը այսօր էլ այս պահին է և ամեն ժամանակ օրհնի Տիրոջը ասելով, ինչ մեծ ես դու Տեր, չկա քեզ նմանը, ալելույա, փառք քեզ, բարձրացնում ենք մեր ձեռքերը դեպի քեզ, մեր Աստված, գոհություն և շնորհակալություն քեզ, այո Տեր, հավատում եմ, որ դու քեզ սիրողներին պահում ես, քեզանից վախեցողներին փրկում ես Տեր, և մեր բերանը պիտի օրհնի քեզ, հալելույա, հալելույա, օրհնում ենք քեզ, մեծարում եմ քեզ, մենք միաբան ասում ենք, արժանի ես, արժանի ես, արժանի ես, և բոլորը կտեսնեն, ինչ մեծ ես դու Տեր, և շատ ու շատ մարդիկ կգոհանան ու կփառաբանեն քեզ, կմիանան քո սուրբերի փառաբանությանը, ալելույա։ Սքանչելի է նա, տիրում է գոհության, երկիրը թող ցնցա, երկիրը թող ցնցա, Հուսից խավարն է կործանում, դողում է նրա ձայնից, դողում է նրա ձայնից, ինչ մեծ է Աստված, երկիրից էլ ինչ մեծ է Աստված, բոլորը կտեսնեն, ինչ մեծ մեծ է Աստված, երկիրից էլ ինչ մեծ է Աստված, բոլորը կտեսնեն, ինչ մեծ է Աստված, հալելույա, դարերի վրա իրով, հավերժության Աստված, սկիզբ ու վերջն է նա, սկիզբ ու վերջն է նա, սուրբ երօրություն, հայրը որդին հոգին, առուցն ու գարնենա, առուցն ու գարնենա, ինչ մեծ է Աստված, երկիրից էլ ինչ մեծ է Աստված, բոլորը կտեսնեն, հավատում ենք, ինչ մեծ է Աստված, հալելույա, փառք քեզ Տեր, ինչ մեծ է Աստված, երկիրից էլ ինչ մեծ է Աստված, բոլորը կտեսնեն, ինչ մեծ է Աստված, անունը քո վեր է, ամեն անուններից, և սիրտ իմ երգում է, ինչ մեծ ես, հալելույա Տեր, անունը քո վեր է, Տեր Հիսուս, ամեն անունների, և մեր
մեր սերսերը երկում են քեզ Ինչ մեծ Ինչ մեծ Աստված երկրից էլ ինչ մեծ Աստված բոլորը կտեսնեն Ինչ մեծ Աստված Հավատում են քեզ, հուսացած են քեզ Տեր, հավիտյան Ինչ մեծ Աստված երկրից էլ ինչ մեծ Աստված բոլորը կտեսնեն Ինչ մեծ Աստված Ամեն, ալելույա, ամեն, Տեր մեծ ես, դու հզոր ես Մենք փառաբանում ենք քեզ Տեր, ալելույա, ալելույա, ալելույա Օրհնյալ է քո անունը Մենք այս վայրում հավաքվել ենք մեր Տեր եւ Փրկիչ Հիսուս Քրիստոսի անունով եւ հռչակում ենք, որ նրա անունը բարձր է ամեն անուններից եւ հիմա քո առաջ ենք, սիրելի Սուրբ Հոգի, ասելով նորից ու նորից, այո, հավատում ենք քեզ, հուսացած ենք քեզ։ Այսօր նորից հիշում ենք, որ երանելի այն մարդը, ով Տիրոջն է հուսացած եւ բարձրացնում ենք մեր ձեռքերը դեպի քեզ ասելով, քեզ ենք հուսացած եւ քո անունը բարձրացնում ենք եւ ասում ենք Հիսուս անունը բարձր է ամեն անուններից, ալելույա Արևելքից, արևմուտք, թող օրհնյալ լինի մեր Տիրոջ անունը Պաշտում ենք, երկրպագում ենք քեզ Տեր Հրաշալի անունը Տեր ողջ երկրի վրա Անունը սուրբ է և հզոր Անունը մեծ և փառավոր Նրանով է մրված Հիսուս անունը բարձր է ամենից Տերերի Տեր չկա քեզ նմանով Հիսուս անունը բարձր է ամենից Ալֆա Օմեգա չկա քեզ նմանով Ոցված յուղի նման հոսում է իմ հոգում Հիսուս անունը Նրանունով ենք մենք ուժեղ Նրանունով հաղթող ենք մենք Տերը զորավոր է ամեն Հիսուս անունը բարձր է ամենից Տերերի Տեր չկա քեզ նմանով Հիսուս անունը բարձր է ամենից Ալֆա Օմեգա չկա քեզ նմանով Հիսուս անունը բարձր է Հիսուս անունը բարձր է ամենից Բոլոր անուններից Տերերի Տեր չկա քեզ նմանով Հիսուս անունը բարձր է ամենից Ալֆա Օմեգա չկա քեզ նմանով Հավատում ենք Տեր Հիսուսը մեզ համար մեռավ Եվ նա հարություն արավ
մենք մեծարում ենք Եվ ամեն ծուղի ծղի ամեն լեզու դավանի Հիսուսն է մեր Հիսուս Ալելույա Հիսուս ուսացած ենք քեզ Հիսուս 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 Թող փառավորվի նրա անունը Հիսուս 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 Մեր Աստված մեր թագավոր Հիսուս Ալելույա Ալելույա Այո Տեր նորից սրտանց կարող ենք ասել Արժանի ես գոհության, արժանի ես գովասանքի, արժանի ես օրհնության, օ փառք, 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 փառք ես Տեր Ալելույա այս վայրում ենք մեծարում ենք քեզ, բարձրացնում ենք քո անունը Տեր, ալելույա Հիսուս անունը բարձր ամենից Տերերի Տեր Չկա քեզ նմանով Տեր Հիսուս անունը բարձր ամենից Ալֆա Օմեգա Չկա քեզ նմանով Տեր Հիսուս անունը Իմ Տիրոջ անունը, մեր Տիրոջ անունը բարձր է Տերերի Տեր Չկա քեզ նմանով Տեր Հիսուս անունը բարձր ամենից Ալֆա Օմեգա Չկա քեզ նմանով Տեր Հիսուս Ալելույա Հիսուս Քո ներկայությունը զորություն է տալիս Տեր Քո ներկայությունը քաջացնում է Քո ներկայությունը կյանք է տալիս Տեր Կյանքի հոգի Դու այստեղ ներկա ես Դու մեր սրտերում ես Տեր Ալելույա Այո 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 Ինչպես եղջերում փափագում է ջրի վտակներին Այնպես էլ մեր անձերը փափագում են քեզ Թող լցվի իմ սիրտը լցվեն մեր սրտերը Տեր Քո ներկայությամբ քո զորությամբ Տեր Առաջնորդիր մեզ Աստծո Սուրբ Հոգի էլ ավելի խորը դեպի Տիրոջ սրահները Ո պաշտում են քեզ Տեր ալելույա Երկրպագում են քեզ Աստծո Սուրբ Հոգի Քո հպման կարիք ունենք Տեր հանդիպման կարիք ունենք Աստծո Սուրբ Հոգի Ալելույա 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 Խոստում ունենք Եթե մոտենանք քեզ դու կմոտենաս մեզ Տեր այսօր ես ուզում եմ Փափագում եմ բոլորս միաբան էլ ավելի մոտենանք քեզ Քո սրահներում թող հրաշալի հանդիպումներ լինի Ալելույա հալելույա Տեր փառք ես Ով իմ Տեր դու այստեղ ներկա ես Պաշտում եմ քեզ Պաշտում եմ քեզ Ով իմ Տեր քո հոգին շրջում է Պաշտում եմ քեզ Պաշտում եմ քեզ Ով իմ Տեր դու այստեղ ներկա ես Պաշտում եմ քեզ Պաշտում եմ քեզ Ով իմ Տեր
Պաշտում եմ քեզ, պաշտում եմ քեզ, դու հույսն ես, հավատն ու սերն ես, իմ պաշտպան ես, բարի և ողորմած իմ Տեր, ես պաշտում եմ քեզ, դու հույսն ես, հավատն ու սերն ես, իմ պաշտպան ես, բարի և ողորմած իմ Տեր, ես պաշտում եմ քեզ, ով իմ Տեր, դու այստեղ ներկայես, պաշտում եմ քեզ, ամեն, պաշտում եմ քեզ, քո բոլորիս հասնում ես, պաշտում եմ քեզ, պաշտում եմ քեզ, ով իմ Տեր, դու ինձ բժշկում ես, պաշտում եմ քեզ, պաշտում եմ քեզ, և հիմա, դու ինձ զորացնում ես, պաշտում եմ քեզ, հավատում ենք քեզ Տեր, պաշտում եմ քեզ, Ալելույա դու ես Տեր, դու հույս ես, հավատն ու սերն ես, իմ պաշտպան ես, բարի և ողորմած իմ Տեր, ես պաշտում եմ քեզ, բարձրյալ Աստված, դու հույս ես, հավատն ու սերն ես, իմ պաշտպան ես, բարի և ողորմած իմ Տեր, ես պաշտում եմ քեզ, դու սրբում ես Տեր, ամեն մի արտարսում, դու նոր օգնում ես ինձ, Հիսուս, դու սրբում ես Տեր, ամեն մի արտարսում, դու օգնում ես, զորացնում, բժշկում, Հիսուս, դու հույս ես, հավատն ու սերն ես, իմ պաշտպան ես, բարի և ողորմած իմ Տեր, ես պաշտում եմ քեզ, Ալելույա, պաշտում եմ քեզ Տեր, դու հույս ես, հավատն ու սերն ես, իմ պաշտպան ես, բարի և ողորմած իմ Տեր, ես պաշտում եմ քեզ, Ալելույա, դու հույս ես, հավատն ու սերն ես, իմ պաշտպան ես, բարի և ողորմած իմ Տեր, ես պաշտում եմ քեզ, դու հույս ես, հավատն ու սերն ես, իմ պաշտպան ես, բարի և ողորմած իմ Տեր, ես պաշտում եմ քեզ, Ալելույա, դու արժանի ես Տեր, դու արժանի ես գոհության, հավատն ու սերն ես, իմ պաշտպան ես, բարի և ողորմած իմ Տեր, ես պաշտում եմ քեզ, դու հույս ես, հավատն ու սերն ես, իմ պաշտպան ես, բարի և ողորմած իմ Տեր, ես պաշտում եմ քեզ, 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 սիրում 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 եմ
Տեր, դու քեզ սիրողներին, քեզանից վախեցողներին քո փրկությունը ցույց ես տալիս։ Մենք երգում եւ հռչակում ենք, որ դու ես մեր պաշտպանը, Տեր, դու ես հույսը, մեզ հույսով լցնողը, հավատ տվողը, Տեր, շնորհակալ ենք։ Հիմա քո առաջ ենք, սիրելի Սուրբ Հոգի, նաեւ խնդրում եմ, որ մեր զոհաբերությունները, մեր ընծաները ընդունելի լինի քո առաջ։ Հրաշալի մեր Տեր, սա մեր հավատքի քայլն է եւ մեր սիրո դրսեւորումն է, որ կարող ենք անել քո առաջ։ Ալելույա։ Փառք ես Տեր, փառք ես Տեր։ Ալելույա, ալելույա։ Աստված արջև Տեր խոնարհված ողջ սրտով հանձնվում է քեզ Տեր Բարձրացնում ենք ձեռքեր, երկու քեզ Տեր Սուրբ Աստված առջև Տեր խոնարհված
քեզ նման, չկա քեզ նման, ողներում ենք քեզ Տեր, եկել ենք ասելու, չկա քեզ նման, չկա քեզ նման, ողներում ենք քեզ Տեր, եկել ենք ասելու, չկա քեզ նման, չկա քեզ նման, ողներում ենք քեզ Տեր, եկել ենք ասելու, չկա քեզ նման, չկա քեզ նման, Դու ես աննման, յանալի ես Տեր, հրաշալի ես Տեր, Ո բարի ես Տեր, քո ողորմությունը հավիտյան է Տեր, և խնդրում ենք թե մեր սրտերում, թե այս վայրում, քո ներկայության մեջ լինենք Տեր, հալելույա, հալելույա, փառք ես, Եվ Աստծո մեծ փառքը թող հերվի այստեղ, Էլ ավելի քո ներկայության մեջ առաջանանք Տեր, փառք ես, Եվ Աստծո մեծ փառքը թող հերվի այստեղ, թող բարձրանա շատ ու շատ գոհություն դեպի Տերը, թող բարձրանա շատ փառաբանություն դեպի Տերը, Եվ Աստծո մեծ փառքը թող հերվի այստեղ, թող քո տունը մեծարի քեզ ամեն ժամանակ Տեր, ալելույա, Եվ Աստծո մեծ փառքը թող հերվի այստեղ, ալելույա Տեր, այո, թող մեր շուրթերից միշտ բարձրանա գոհություն, շնորհակալություն, մեծ փառքեր դեպի քեզ Տեր, Ո սուրբ ես, փառավոր Տեր սուրբ ես, բարձրացնում ենք ձեռքեր, երգում քեզ Տեր, արժան Արժան ես, միայն դու արժան, ալելույա, բարձրացնում ենք ձեռքեր, երգում քեզ Տեր, սուրբ ես, փառավոր Տեր սուրբ ես, բարձրացնում ենք ձեռքեր, երգում քեզ Տեր, արժան ես, միայն դու արժան ես, բարձրացնում ենք ձեռքեր, երգում քեզ Տեր, Սիրելի Սուրբ Հոգի, համոզված եմ, գիտեմ, դու այստեղ ներկա ես, հանձնվում ենք քեզ Տեր, հետագա ընթացքի համար, այո, ես ուզում եմ ունենալ լսող ականջ, ինչպես դու ասում ես, այո Տեր, ուզում ենք մեր հոգու ականջներով լսել, նաև մեր ֆիզիկական ականջները թող պատրաստ լինեն քո կամքը, քո ձայնը լսելու Տեր, նաև մեր սրտերը պատրաստ լինեն ճիշտ որոշումներ կայացնելու, ոչ զորությամբ, ոչ ուժով, այլ քո հոգով Տեր, քո Սուրբ Հոգով Աստվածս, թող այս վայրում կատարվի քո գործերը, կատարվի քո կամքը Տեր, ալելույա, հուսացած ենք քեզ, հանձնվում ենք քեզ և թող քո անունը փառավորվի այսուհետև և հավիտյան, ամեն, փառքը տալիս ենք Հորը, Որդուն և Սուրբ Հոգուն, ամեն, ալելույա, ալելույա, շնորհակալ ենք մեր Տիրոջից իր ներկայության համար, կարող եք նստել, Տիրոջ զավակներ, Աստծո ժողովուրդ, փառք Տիրոջը, ալելույա, Սիրելիներ, ես միշտ հավատքի կարիք ունեմ, գիտեմ, որ դու էլ ես այդպես ասում, այո, որովհետև արդարը հավատքով կապրի, ամեն, ալելույա, մանավանդ այս վերջին ժամանակներում ավելի ու ավելի զգում եմ, թե ինչքան պետքա որքան ուշադիր լինեմ, որ երբ որ հավատքը գալիս է, ուշադիր լինեմ, որ
կասկած եմ, որ հետևից կասկած է գալիս, շուտ արձագանքեմ եւ այդ կասկածին հակառակ կանգնեմ։ Ամեն։ Վերջերս էր, որ Աստծո մարդ, Աստծո ծառան օգնեց Աստծո խոսքով ասելով, որ հիշեցինք միասին Ղազարոսի հարության դեպքը, որ երբ որ Տեր Հիսուսը ասաց աշակերտներին, որ գնում ենք Ղազարոսի մոտ եւ արդեն լուր էր եկել, որ մահացել է Ղազարոսը, եւ Տեր Հիսուս ասեց ուրախ եմ, որ հիմա ձեզ հետ եմ եւ այնտեղ չեմ, որ դուք հավատաք։ Եվ հետո Թովմասը, որ երկվորյակ էր կոչվում, շատ արագ արձագանքում, որտեվ իր ներսում հասկանում ենք, որ կասկածն էր բարձրացել եւ ասում է, ուրեմն մենք էլ գնանք մեռնենք։ Եվ երբ որ այդ օրը լսում էի այդ պատգամը, որ պիտի ուշադիր լինենք, այո, հենց սկսում ենք հավատալ եւ ուզում ենք հավատքի խոսք հռչակել եւ Սուրբ Հոգին, որ ներսում է մեր մղում է հավատալու, մեկ էլ գալիս է կասկածը։ Ծանոթ չի, սիրելիներ, ծանոթ է, բայց նաեւ տեսնում եմ ինչպես Աստված հոգ է տանում մեր ուշադրությունը, իմ ու քո ուշադրությունը նորից սևեռելու դրա վրա եւ օգնում է եւ այդ օրվանից ես ավելի ուշադիր եմ եւ խոստովանում եմ, նկատել եմ, որ գիտեմ բոլորս էլ լուրեր ենք լսում եւ այլն առօրյայի մեջ, մանավանդ հիմա ավելի շատացել է տարբեր լուրերը, սկսում ենք հավատալ, խոսքը լսում ենք, իրար քաջալերում ենք, սկսում ենք հավատալ, մեկ էլ կասեին ռուսները տուտ կակ տուտ, մեկ էլ հանկարծ շատ արագությամբ գալիս են կասկածի մտքերը, հիշողություններ, չգիտեմ, տարբեր ձևով, բայց ինչ կարևոր է շուտ մերժելը եւ այն բոլոր անգամները, որ արագ արձագանքում եմ, մերժում եմ, բարի է լինում ինձ համար եւ նաեւ ինձ հետ շփվող մարդկանց համար։ Հավատում եմ դու էլ հասկանում ես ինչի մասին է խոսքը եւ արի հիմա էլ որոշում կայացնենք, պիտի հավատքի խոսք փոխանցենք եւ երբ որ գալիս է մտքեր, տեսարաններ, չգիտեմ, տարբեր բաներ, ամենքից տարբեր ձևով է փորձում կասկածը մոտենալ, մերժենք, ասենք ոչ, եթե իմ Տերը ասել է եւ խոսքն էլ այդպես ասում, ես հավատում եմ խոսքին, ես հավատում եմ Տիրոջը, այ հիմա էլ կարող ենք նորոգվել, Սուրբ Հոգին այստեղ է նորոգելու համար, ինձ ու քեզ։ Ես ուզում եմ հավատքի մեջ նորոգվել եւ Հռոմեացիս գրքի թղթի 10-րդ խոսքի 10-րդ գլխի 10-րդ խոսքը այսպես ասում. Ուրեմն հավատքը լսելուց է եւ լսել Աստծո խոսքից, ալելույա, այո, խոսքը հավատք է փոխանցում մեզ։ Հիմա խնդրում եմ, սիրելի Սուրբ Հոգի, նորոգիր մեզ հավատքի մեջ, ամեն։ Եվ ամեն անգամ, երբ որ ուզում եմ հավատքի մեջ նորոգել, խոստովանում եմ, որ հայացքս շտապում եմ տեղափոխել Եբրայեցիս թուղթ 11-րդ գլուխ։ Ծանոթ է ձեզ եւ մենք ավել չի լինի հաստատ հիշեցնել, որ ասում է 6-րդ խոսքում, բայց առանց հավատքի անկարելի է հաճո լինել, որովհետեւ Աստծուն մոտեցողը պետք է հավատա, թե նա կա եւ թե իրեն խնդրողներին վարձահատույց կլինի, ամեն, կան Տիրոջը խնդրողներ, կան հավատքով խնդրողներ, ալելույա։ Եվ Եբրայեցիս թղթի 11-րդ գլխից պատկերավոր ասեմ, շատ զարմանալի գեղեցիկ սլակներ են գնում տարբեր ուղղություններով սլակներ են գնում ու այդ սլակները առաջնորդող են։ Սուրբ Հոգին ցույց է տալիս եւ տանում է մեզ Աստվածաշնչյան տարբեր հերոսների մոտ, տարբեր ուրեմն դեպքերն է հիշեցնում, որպիսի մեր մեջ հավատքը բարձրանա։ Եվ այդ Աստվածաշնչյան տարբեր պատմությունները ոչ թե լինեն ուղակի ֆիլմի նման, ուղակի պատմություններ կամ հեքիաթի նման, այլ մենք իրականում տեսնենք դրանց կատարումը մեր կյանքերի մեջ։ Արդեն իսկ շատ անգամ տեսել ենք եւ դեռ երկրի վրա ենք ու ցանկություն կա, փափակ կա տեսնել խոսքի կատարումը, ամեն եկեղեցի, հիշենք, արդարը հավատքով կապրի, ալելույա։ Դրա համար ուզում եմ բացենք Եբրայեցիս թուղթ 11-րդ գլուխ, 11-րդ գլխի 30 խոսքը, հավատքով Երիքովի պարիսպները վայր ընկան, երբ որ 7 օր նրա շուրջը պտտեցին, ասենք հավատքով։ Այս տողը, այս խոսքը ինձ առաջնորդեց, այդ սլաքը տարավ, ճանապարհը տարավ դեպի հենց այդ դեպքերը Երիքովի հետ կապված, ուզում եմ մենք էլ հիմա տեղափոխվենք, սիրելիներ, Հեսուի գիրք 6-րդ գլուխ։
Գնանք Հեսուի գիրք 6-րդ գլուխ եւ Աստծո խոսքից նորից ովքեր տեղյակ են վեր հիշենք, ովքեր նոր են լսում, ուրեմն լսիր այս զորավոր պատմությունը եւ թող հավատքը բարձրանա։ Ես հավատում եմ սա հեքիաթ իրականություն է եւ մենք տեսնելու ենք հավատքով։ Ալելույա։ Հենց առաջին խոսքից։ Իդեպ ասեմ ինչպիսի օրեր էին 5-րդ գլխի ավարտին նկարագրում է Հեսուի գրքում ինչպես Հեսուն Աստծո զորավոր մարդը հանդիպեց Աստծո հրեշտակի հետ, Աստծո հոգին խոսում էր նրա հետ եւ հայտնում էր իր կամքը։ Դրանից առաջ Իսրայել ժողովուրդը, Աստծո ժողովուրդը, Աստծո ընտրյալ ժողովուրդը անցել էին Հորդանանով եւ եկել հասել էին Երիքով քաղաքի մոտ։ Եվ նրանց պատգամ կար, որ նրանք պիտի նվաճեին Քանանի երկիրը, բայց ինչ կնվաճեին Քանանի երկիրը, ինչ ամեն մի ուրեմն այդ Աստծո ժողովրդի ամեն մի ցեղերը, ամեն մի ուրեմն խմբերը կստանային իրենց բաժինը Քանանի երկրում, այդ ամենից առաջ նրանք պիտի ուրեմն նախ գրավեին Երիքով քաղաքը։ Եվ ինչ է ասում Աստծո հոգին Հեսուին։ Եվ Երիքովը Իսրայելի որդկանց առաջին ամուր կերպով փակված էր։ Դուրս եկով եւ մտնող չկար։ Այսինքն իրականում անելանելի գրավելու մասին ոչ մի խոսք չկար, հաղթանակի մասին կարելի էր մոռանալ, հենց առաջին րոպեներից հասկանում ենք, որ շատ դժվար գրավող մի բան էր։ Ոլորտ էր։ Եթե այսօրվա լեզվով ասենք, մեր կյանքի ոլորտներ, որ կա դժվարություն եւ նույնիսկ անհնարին է թվում դրանց այդտեղ հաղթանակ ունենալ։ Եվ Տերը Հեսուին ասեց. «Տես, ես քո ձեռքն եմ տվել Երիքովը եւ նրա թագավորին զորավոր քաջերին»։ Ալելույա։ Ինչ հրաշալի է, ասենց ես ինձ էի բռնացնում, որ կարդում եմ ու անցնում եմ, բայց սա շատ հրաշալի է, հենց նախորոք կանուխ Աստված Հեսուին ասում է. «Տես, ես քո ձեռքն եմ տվել Երիքովը»։ Իրականությունը այլ բան էր ցույց տալիս։ Իրականում քաղաքը ամուր փակված էր, ոչ կարող էին մտնել, ոչ դուրս գալ, բայց կանուխ նախորոք Աստված խոսք է ասում. «Տես, ես քո ձեռքն եմ տվել»։ Այսինքն, ինչ էր պետք Հեսուին։ Հեսուին պետք էր հավատալ։ Ինչա պետք այսօր ինձ ու քեզ հավատալ։ Մենք շատ մարգարեություններ ենք լսում, ես շատ լսում եմ, այդ պահին ուրախանում, ոգևորվում եւ ուրեմն հավատքը բարձրանում է, բայց ցավոք սրտի խոստովանում եմ, որ հետո տարբեր իրավիճակները, կասկածները գալիս ու գողանում են։ Մոռանում ենք մարգարեությունները, մոռանում ենք բոլոր գործերը, որ Աստված արել է, բայց Կիրակին էլ եւ ամեն անգամ եւ խոսքը լսում ենք հրաշալի հնարավորություն է, որ Սուրբ Հոգին ինձ, քեզ բոլորիս հիշեցնի, որ այսօր էլ սա իրական է եւ Աստված այսօր էլ խոսում է իր տան մեջ, խոսում է իր ժողովրդին, իր ծառաներով, իր մարգարեներով եւ ինչպես Հեսուին ասվեց, այդ ուզում եմ զուգահեռ տանել մեր օրերի հետ, որ տես ես քեզ եմ տվել։ Եվ Հեսուն պետք է հավատար, այսօր ես ու դու էլ ուղղակի պետք է հավատանք։ Հեշտ է, չէ դժվար է։ Տեսանելին այլ բան է ցույց տալիս, բայց ինքը ասեց, տես արդեն այդ փակված քաղաքը արդեն քոնը։ Ինչ որ տեսնում ես երևույթով մի կառավարվիր այլ հավատքով, ամեն։ Որովհետև Եբրայեցիս թղթի առաջին 11-րդ գլխի առաջին խոսքն էլ ասում է, չէ, հավատքն էլ չերևացող բաների հաստատությունն է, հուսացած բաների ապացույցը։ Այո, հեշտ է խոսելը, ես ինձ նախ նկատի ունեմ։ Մենք միգուցե վերջում երգենք այդ երգը, թող մեր հավատքը վեր բարձրանա, ավելի քան խոսքերն են, ամեն։ Եվ Հեսուն հավատաց Աստծուն գնանք առաջ, որտև հետագայում կտեսնենք, որ այդ հավատքը վերածեց գործողության, ինչ որ լսել էր։ Ասում է, տես ես քո ձեռքն եմ տվել Երիքովը եւ նրա թագավորներին, զորավոր քաջերին, եւ դուք ամեն պատերազմական մարդիկդ քաղաքը շրջապատեցեք մեկ անգամ քաղաքի շուրջը պտույտ տալով։ 6 օր այնպես անես։ Եվ 7 քահանաներ, 7 հոբելյան փողերը առնեն տապանակի առաջին եւ 7-րդ օրը քաղաքի շուրջը 7 անգամ պտույտ տակ։ Եվ քահանաները փողերը հնչեցնեն։
Եվ երբ որ հոբելյան եղջյուրները հնչեցնեն, եւ դուք փողերի ձայնը լսեք, բոլոր ժողովուրդը մեծ աղաղակով աղաղակի, եւ քաղաքի պարիսպները վայր կընկնեն, եւ ժողովուրդը վեր գնա, ամեն մեկը ուղիղ իր առաջովը։ Հաստատ եմ կարող ասել, ոչ մի բառ պատահական չի գրված եւ կարիք կար, որպիսի Տիրոջ ժողովուրդը Հեսուի ղեկավարությամբ անեին այնպես, ինչպես Աստված ասում է։ Այսօր ես էլ դու էլ կարիք ունենք անել այնպես, ինչպես Աստված ուզում է։ Ամեն։ Եվ գիտեմ, որ համոզված եմ, որ ամեն անգամ եկեք հիշենք, երբ որ մենք արել ենք ուղիղ այնպես, ինչպես Աստված ասում է, մենք հաղթանակներ ենք տեսել։ Եվ երբ որ մենք իսկապես հնազանդվել ենք, որքան էլ անտրամաբանական է եղել, ինչպես այս պահն էլ, այս նկարագիրն էլ, ինչ որ Աստված ասած շատ անտրամաբանական մի բան էր, աննախադեպ, այսինքն չէին տեսել իրենք տենց բան, այո, տեսել էին, կարմիր ծովը բացվել է, կամ լսել էին, գոնե սերունդ էր, որ ոմանք տեսել էին և հիմնականում լսելով գիտեին, որովհետև անցել էր 40 տարի արդեն։ Եվ ոմանք ուրեմն իրենք տարբեր հրաշքներ տեսել էին, բայց սա մի աննախադեպ հրաշք էր, որ իրենք պիտի տեսնեին եւ ուղակի պետք էր հավատալ։ Հեսուն լսեց եւ ինչպիսի հավատք, ինչպիսի հնազանդություն եւ ինչպիսի կոնկրետություն եկավ եւ այդ կոնկրետ ասածները փոխանցեց ժողովրդին։ 6-րդ խոսքից եւ Նավեի որդի Հեսուն քահանաներին կանչեց եւ նրանց ասեց. «Վեր առեք ուխտի տապանակը եւ 7 քահանա 7 հոբելյան փողեր առնեն Տիրոջ տապանակի առաջին եւ ժողովրդին ասեց. Անցեք եւ քաղաքը շրջապատեցեք եւ զինվորները Տիրոջ տապանակի առաջն անցնեն եւ երբ որ Հեսուն ժողովրդին ասեց 7 քահանաները որ 7 հոբելյան փողերն ունեին Տիրոջ առաջն անցնելով փողերը հնչեցրին եւ Տիրոջ ուխտի տապանակը գնում էր նրանց ետևից, ալելույա, հստակ ամեն մի մանրուկ թվացող, բայց մանրուկ չէր, ամեն մի հանձնարարությունը հստակ արվեց, ինչպես Աստված Հեսուին էր ասել, Հեսուն էլ փոխանցեց ժողովրդին եւ ողջ այս գլխում 6-րդ գլուխն ասա, չենք հանդիպի մի որևիցե անհնազանդություն, որևիցե այսօրվա լեզվով ասած դեմոկրատական ելույթներ, չենք տեսնի ոչ մի տեսակի ուրեմն որ ես էլ իմ կարծիքն ունեմ, տարբեր ճշմարտությունների խառնաշփոթ չենք տեսնի, կար մեկ ճշմարտություն, Աստված ասաց, Հեսուն վերցրեց եւ ամենքը արեցին այն, ինչ որ իրենցից պահանջվում էր։ Ես ուզում եմ լինել այդպիսի քրիստոնյա։ Գիտեմ, որ դուք էլ եք ուզում եւ արդեն անցած անգամ էլ երբ որ պատիվ ունեի Տիրոջ տանը ծառայելու, հիշեցինք Հովսափատի ժողովրդին, թե ինչքան միաբան եւ ճիշտ արձագանքող ժողովուրդ են եւ ամեն մարդ անում էր իր գործը։ Եվ այստեղ էլ նույնը տեսնում ենք, բոլոր հաղթանակների ժամանակ կամ հաղթանակներից առաջ կամ այսպես ձևակերպեմ, հաղթանակները տրվում են այդպիսի ժողովրդին, ովքեր լսում են, ինչ է ասում Աստված, անում են այնպես, ինչպես ասում է Աստված, հնազանդ, առանց որևիցե պառակտող խոսակցությունների եւ ամեն մարդ գիտի իր տեղը, ամեն մարդ գնահատում է իր տեղը եւ ամեն մարդ անում է այն, ինչ որ իրենից է պահանջում։ Ես ուզում եմ լինել իմ տեղում եւ փափագում եմ, որ մեր տան մեջ էլ այո, այդպես է եւ այդպես է լինի եւ ել ավելի այդպես լինի։ Ամեն, մենք գոնե գիտակցական դաշտում կամ փափագելու այդ ոլորտում ասում ենք ամեն, թող այդպես լինի, որովհետև շահ կա դրա մեջ, սիրելիներ ջան։ Հավատք առանց գործերի մեռած է, մենք տեսնում ենք Հակոբոսի ասածը ամբողջ Աստվածաշնչում։ Նոր կտակարանում նա հռչակեց, բայց մենք ողջ խոսքում դա տեսնում ենք։ Հավատում էին Աստծուն, դրա համար արեցին իր ասացները։ Ամեն։ Մենք այսօր հավատում ենք, դրա համար եկել ենք նրա առաջ, պաշտեցինք նրան, տվեցինք մեր զոհաբերությունները, հիմա էլ հավատքով խոսքն ենք վերցնում։ Ամեն։ Եվ ամեն մարդ պիտի լսեր, աներ եւ այդպիսի ժողովրդին, այդպիսի թիմին, այդպիսի մարդկանց հասնում էր հաղթանակ։
Եվ կտեսնենք, որ եղավ հաղթանակը։ Թեև որ ես ինձ պատկերացնում եմ այդտեղ, երբ որ Հեսու եկավ ասեց, մտածում եմ, որ միգուցե կբարձրանար իմ մեջ բաներ, թեկուզ եթե չբարձրաձայնեի, միգուցե, չեմ ասում, իհարկե չեմ ուզենա բարձրանա, բայց միգուցե որևիցե մեկի մոտ իրենցից հարց կառաջանար, որ բայց այդ ինչ նոր ձև է, այդ ինչա, գնանք, բա որ այդ մարդիկ չէ, ինչ վախեր ասես կգա։ Այդ քաղաքը անառիկ քաղաք էր, իրենք արդեն լրտեսներ էին ուղարկել, լրտեսները ինֆորմացիա բերել էին, որ այդտեղ զորավորներ են, Պարիսպը հաստ է, չգիտեմ ինչ չափերի էր, համենայնպես շատ հաստ պարիսպներ ուներ, շատ լայնքով, եւ ամեն րոպե կարող են իրենց, չգիտեմ, նետեր էին այդ ժամանակ, ինչ զենքեր էին, քարեր գոնե կարող էին վերևից հաստատ վերևից գցելը ավելի հեշտ էր, չէ, երկրի ձգողականության ուժով, քան թե ներքևից վերև։ Այսինքն այդ ամեն տրամաբանական ճշմարտությունները կգային եւ կփորձեին նրանց մեջ բերել պառակտում, նրանց մեջ բերել ուրեմն վիճակ, որ եկեք հələ մի հատ նորից աղոթենք, եկեք հələ մի հատ նորից հարցնենք, կամ իրավ Աստված ասեց։ Ես իդեպ շատ զգուշ եմ լինում ու հիշում եմ, որ Եդեմական պարտեզի այդ թշնամին այսօր էլ կա։ Ինչպես եկավ Ադամին եւ Եվային ավելի շուտ սկզբում հարցրեց, ասեց, իրավ Աստված ասեց, մի կասկած առաջացնող հարց տվեց։ Եվ եթե նրանց մեջ այդպիսի կասկած առաջացնող հարցեր լինեին, հաստատ չէին հասնի այն հաղթանակին եւ ի վերջո չէին հասնի Քանանի երկիր, որը իրենց ժառանգությունն էր։ Մենք էլ ունենք ժառանգություն, խոստում մեզ համար, ամեն, եւ փափակ կա, գիտեմ, բոլորս հաճախ եմ հովիվից լսում, որ Տեր, խնդրում ենք, որ իսկապես երկրից չգնանք, ողորմություն արա, բարիք արա, որ հանկարծ կիսատ չանենք, այն ինչ որ դու որոշել ես ամենքիս համար, բոլորս Աստծո կամքը, մեր կոչումը կատարած գնանք, ամեն, գիտեմ, որ ձեր փափակն է, բոլորինս է։ Լսեցին քահանաները իրենց անելիքը, կային իդեպ փողեր հնչեցնող 7 քահանաներ, դրանք պիտի գնային ուրեմն տապանակի առջևից, տապանակը բռնող ծառայողներ կային եւ կային ուրեմն ժողովուրդ, զինվոր ժողովուրդ, բանակ ժողովուրդ, որը պիտի գնար ուրեմն փող հնչեցնող քահանաների, այսինքն իրականում տապանակի առջևից եւ ժողովրդի մյուս մասն էլ այդ զինված ժողովրդի, պատերազմող ժողովրդի, մարդիկ, որ որոշում կայացրած մարդիկ էին, պիտի գնային ետևից։ Մեջտեղում Աստծո տապանակը պիտի լիներ։ Ինչի խորհուրդներ տապանակ, ավելի շուտ ում խորհուրդներ, Աստծո ներկայության խորհուրդներ։ Ինչ հրաշալի է, Աստված այդ տապանակի միջոցով ուզում էր ասել, որ թող այդ 7 օրն էլ տապանակը ձեր հետ լինի եւ ամեն անգամ, որ դուք տեսնեք տապանակը, հիշեք, որ ես ձեզ հետ եմ։ Այսօր, սիրելիներ ջան, ով է խորհրդանիշը տապանակի, Աստծո Սուրբ Հոգին։ Աստծո Սուրբ Հոգին ուղարկվեց որպես մշտական մեզ հիշեցնող, մշտական մեզ հետ լինող, Աստծո ներկայությունը մեզ բացահայտող Հոգի, որ եթե կանչենք եւ եթե մենք իսկապես հավատանք, կտեսնենք նրա գործերը։ Ամեն։ Փող հնչեցնող քահանաները նրանք հոբելյան փողերն էին հնչեցնում եւ այդ հոբելյան փողերի հնչեցումը հիշեցնում էր, որ Տերը ազատող է, որ Տերը նաեւ տապանակը խոսում էր, որ Տերը ուրեմն մեղքեր քավող է, Տերը ազատող է, Տերը շնորհքի Աստվածն է եւ արչեվից գնում էին այդ հռչակողները, հետո Տիրոջ ուրեմն տապանակն էր եւ երկու կողմից պաշտպանված էր այն մարդկանցով, ովքեր պատերազմող են եւ իրենք պաշտպանում են այդ կարևոր բաները, պաշտպանում են Աստծո ներկայությունը, պաշտպանում են Աստծո փառքը, պաշտպանում են քահանաներին, որ ներկայացնում էին Աստծո կամքը։ Ալելույա։ 9-րդ խոսքից եւ զինվորները գնում էին փողերը հնչեցնող քահանաների առաջից, իսկ վերջապահները տապանակի ետևից եւ գնում ու փողերը հնչեցնում էին եւ Հեսուն ժողովրդին պատվիրեց ասելով. աղաղակ մի հանեք եւ ձեր ձայնը չլսվի եւ ձեր բերանից մի խոսք դուրս չգա մինչեւ այն օրը, որ ես ձեզ ասեմ, թե աղաղակեցեք, այն ժամանակ աղաղակեցեք։
Եվ Տիրոջ տապանակը քաղաքի բոլոր քովը գնաց մեկ անգամ պտույտ տալով, եւ եկան բանակը եւ գիշերը բանակում մնացին։ Եվ Հեսուն առավոտանց կանուխ վեր կացավ, եւ քահանաները վեր առան Տիրոջ տապանակը, եւ այն 7 հոբելյան փողերը կրող 7 քահանաները գնում էին Տիրոջ տապանակի առաջում փողերը հնչեցնելով։ Եվ զինվորները գնում էին նրանց առաջից, եւ վերջապահներն էլ գնում էին Տիրոջ տապանակի ետևից, ու քահանաները փողերը հնչեցնում էին։ Եվ երկրորդ օրն էլ քաղաքի շուրջը մեկ անգամ պտույտ տվին, եւ ետ դառան բանակը 6 օր այսպես արին։ Սիրելիներ ջան, իսկապես երբ որ փորձում էի պատկերացնել այս մարդկանց վիճակը, առաջի օրը կարծում եմ կար խանդավառություն, կարելի է չէ ենթադրություններ անել։ Առաջին օրը հաստատ կար խանդավառություն, սենց հավեսով, այո, գնում ենք, բոլորս մեր գործն ենք եւ այլն։ Հետո եկան բանակը, հանգստացան, հետո երկրորդ օր, երրորդ օր, պատկերացնում եք 6 օր շարունակ այդ նույն ապրումները, վախեր, այո, առաջի օրը գնացին, տեսան ոնց Աստված ասել է այդպես եղավ, հավատքը բարձրացավ, բայց հաստատ գիտեմ մարդ լինելով կասկածներն է կգային, բայց հաղթահարում էին կասկածը, եւ նորից հավատքով գնում էին, երկրորդ օրը նույն բանը անելով, երրորդ օրը նույն բանը, չորրորդ օրը նույն բանը, եւ չենք տեսնում մի հատ մեկին ես չտեսա այստեղ, թե չէ Աստծո խոսքը հաստատ կգրեր, մի հոգու սխալ անպայման նշում Աստծո խոսքը, որովհետեւ մենք հետագայում տեսնում ենք, որ մեկ հոգի սխալ արեց եւ այդ սխալը գրված է, բայց այստեղ չենք տեսնում, որ մեկը հանկարծ տրտնջա, մեկը հանկարծ մի այլ ճշմարտություն բարձրացնի, մեկը ասի, չէ, ես ես նույն բանին, ես դեմոկրատ եմ, ուրիշ ձև եմ նայում, չէ, ստեղ տեսնում ենք թեոկրատիա է, այսինքն Աստծո իշխանություն, ոնց Աստված ասում է եւ Աստծո կարգը ոնց դրված է, ինչպես Սաղմոս 2-ն ասում է, օծությունը իջնում է Ահարոնի գլխին մորուքով միջև երկրից հագուստի ծայրերը, եւ տեսնում ենք կա կարգ ու կանոն։ Ես մտածում եի, երբ որ պատրաստվում էի խոսքին, որ հավատքով մարդը իրականում կարգ ու կանոնով մարդ է։ Հավատքը բերում է կարգ ու կանոն, հավատքը բերում է հնազանդություն, որի շնորհիվ մենք դառնում ենք կարգ պահող ժողովուրդ, ամեն, եւ ես հաստատ գիտեմ Տիրոջը դա դուր է գալիս, եւ այսպես 6 օր շարունակ նրանք կարգ ու կանոնով, հնազանդ, ամենք իրենց տեղում արեցին Տիրոջ ուզածը, հիմա եկավ 7-րդ օրը, եւ իդեպ շատ դժվար բան, ասում էր ծպտուն չհանեք, ձայն չհանեք, միչեւ որ ես կասեմ, եւ չեմ տեսնում մեկը ասի, որ Հեսու ջան, կարող է հələ մի հատ լավ մտածի, իրավ Աստված տենց ասե, բայց դա մի քիչ անտրամաբանական է, չէ, հնազանդություն ամենաանտրամաբանականում, փառք Տիրոջի այս ժողովրդի համար, ես իրենց երանի եմ տալիս, եւ 7-րդ օրը կանուխ վեր կացան արշալույսը ծագելիս, եւ քաղաքի շուրջը 7 անգամ պտույտ տվին նույն կերպով, միայն թե այն օրը 7 անգամ պտույտ տվին քաղաքի շուրջը, եւ 7-րդ անգամին եղավ, երբ որ քահանաները փողերը հնչեցրին, Հեսուն ժողովրդին ասեց. աղաղակեցեք, որովհետև Տերն այս քաղաքը ձեզ է տվել։ Ալելույա, ալելույա, փառք ես Տեր, թող փառքը Տիրոջը լինի։ Հավատում ենք մեր Տիրոջը եւ քաղաքը եւ բոլոր նրանում եղածը Տիրոջ համար նզովված լինի։ Միայն Ռախաբ Օրնիկը ողջ մնա ինքը եւ իր հետ իր տան մեջ բոլոր եղողները, որովհետեւ մեր ուղարկած լրտեսներին թաքցրեց, բայց դուք զգուշանաք նզովվածից։ Միգուցե որ նզով բերեք նզովվածից առնելով եւ Իսրայելի բանակը նզովքի մեջ գցելով նրանց փորձանքի հանդիպեցնեք եւ բոլոր արծաթն ու ոսկին եւ պղնձի ու երկաթի ամանները Տիրոջ համար սուրբ լինեն, Տիրոջ գանձը մտնեն։ Նորից շատ զարմանալի ուրեմն հրահանգներ եւ հրահանգը տրվեց, որ ոչ մի բանի ձեռք չտակ, միայն արծաթ ոսկի երկաթեղենը կարող եք վերցնել, բայց ոչ թե ձեր համար, այլ որ տանեք Տիրոջ տունը։ Հետո տեսնում ենք այդպես էլ անում են։ Նաեւ տալիս է ուրեմն հանձնարարություն, որ մենակ Ռախաբի ընտանիքը իր հետ լինողներին, քանի որ նա լրտեսներին ժամանակին, որ լրտեսներ էին եկել, իրենց բարիք արեց, խոստում էին տվել
եւ չմոռացան Ռախաբի մասին, այո Աստված չի մոռանում։ Եվ իսկ դե սա ուրիշ թեմա է, այլ անգամներ հաստատ Տերը մեզ խոսել է նաեւ Ռախաբի եւ այդ ամեն իրադարձությունների մասին, բայց նկատի ունեմ, որ նաեւ այս դեպքում հետո այդպես էլ անում են եւ ես չեմ տեսնում մեկին, որ ասի Հեսու, դու բայց գիտես ով այդ Ռախաբը։ Այո, Հեսուն շատ լավ գիտեր Ռախաբը։ Ռախաբը այդ քաղաքում ուներ ոչ լավ վարքով վերջը մարդ, որը ես չգիտեմ, Աստված գիտի իրականությունը։ Մենք հետո տեսնում ենք, որ այս Ռախաբը հավատքի միջոցով եւ համոզված եմ իր կյանքը փոխվեց, որովհետեւ Աստված թույլ տվեց, որ ինքը մտնի այդ գենեալոգիայի մեջ Հիսուս Քրիստոսի եւ ինքը հատուկ մեկը դարձավ։ Բայց սա ինչու եմ հիշում, սիրելիներ, որ ոչ ոք ուրեմն չսկսեց կասկածի տակ դնել Աստծո ասածը եւ ցածրացնել Ռախաբին եւ իր ընտանիքը։ Եվ ոչ ոք հատուկ չասեց, բայց արժի որ, բայց դա տենց է որ, բայց այդ Աստված է հաստատ ասում։ Իրավ Աստված ուզում է Ռախաբին էլ օգնի։ Այո, Հեսուն գիտեր, որ Աստված խոստում անող է եւ պիտի ուրեմն հնազանդվեր եւ հնազանդեց Փառք Տիրոջը Հեսուի եւ այդ ժողովրդի համար, ամեն։ Եվ Փառք Տիրոջը նաեւ ես համոզված եմ, մենք էլ գնալով ավելի դառնում ենք Տիրոջ ուզածը։ Հնազանդ ժողովուրդ։ Եվ ժողովուրդը աղաղակեց փողերը հնչելիս, եւ երբ որ ժողովուրդը փողերի ձայնը լսեց, եւ ժողովուրդը բարձրաձայն աղաղակեց, պարիսպները վայր ընկան, եւ ժողովուրդը վեր ելավ քաղաքը, ամեն մեկը ուղիղ իր առաջ եւ քաղաքն առան։ Ալելույա։ Իդեպ ասեմ, Աստված հենց այդպես էր ասել, ուրեմն 5-րդ խոսքում ասում է եւ ժողովուրդը վեր գնա ամեն մեկը ուղիղ իր առաջովը։ Ամեն մի գործողություն Աստված հստակ Հեսուին ասել էր եւ տեսնում ենք մի հատ իրարանցում չկա, ոգևորություն չկա, գլուխ կորցնել չկա, տարբեր խառնաշփոչ չկա, ինչ հրաշալի կարգ ու կանոնով ժողովուրդ, Աստծուն հնազանդ, իրական հավատքով։ Եվ ասում է ոնց ասվել էր այդպես արեցին։ Ոմանք գնացին Ռախաբին տանիքը հանելու, ոմանք ուրեմն գնացին ոսկին եւ այդ արծաթը երկաթեղենը Տիրոջ տուն տանելու, ուրեմն եւ ամեն մարդ ասում է իր առաջով գնա։ Եվ մի հատ շեղում չկա, ես շատ լավ չեմ հասկանում, միգուցե Տերը իր ծառայի միջոցով էլ մեր տան մեջ էլի կխոսա այս մասին, ինչու հենց ամենքը իրանց առաջը, երևի ամենքը իր գործ անելու նկատի ուներ, որ իսկապես ամենքը անի այն ինչ որ իր ուղղությունն է, իր գիծն է, իրան տրված դարոշկան է, ասենց ասած, ուղղվածությունն է, եւ գնացին այդպես էլ արեցին։ Միջև էլ այնքան բարձր աղաղակեցին եւ տեսան, ինչպես Աստված ասել էր։ Խնդրում եմ փառաբանության խումբը գաբեմ, սիրելիներ ջան, ես նորից եմ ասում, Եբրայեցիս թուղթը Սլաքով, Սուրբ Հոգու միջոցով բերեց այս պատմությանը, որպեսզի դու, ես, մենք զորանանք։ Հավատքը մեր մեջ զորանա եւ հիշենք, որ հավատքով ապրող քրիստոնյան ինքը կարգ ու կանոնով քրիստոնյա է։ Հավատքով ապրող քրիստոնյան ուզում է անել Աստծո կամքը եւ գիտի ինչպես որ Աստված հայտնում է ուզում է անել այն ինչ որ Տերն է ասել, ամեն։ Եվ թող բոլոր տեսակի այլ ճշմարտությունները, որ իրական ճշմարտություն են, օրինակ ճշմարտություն էր, որ Երիքովը ամուր քաղաք է, Պարիսպը հաստ է եւ ոչ կարողանում են մտնել, ոչ դուրս գալ, դա ճշմարտություն էր, բայց այդ ճշմարտությունը պարտվեց Աստվածային խոսքի ճշմարտության առաջ։ Եվ այդպես էլ կան շատ ճշմարտություններ, որ իրանք իրականում կան, բայց եկեք մերժենք բոլոր ճշմարտությունները։ Ես ճանապարհին գալիս էի լսեցի հետս Աստծո զավակներ կային, իրեն բժիշկը ասել է, ուրեմն որ քո այդ ինչ որ խնդիր ունես դու ֆիզիկական հիվանդության, դա քրոնիկ է եւ ինքը միանգամից բժիշկի ասելուց հետո միանգամից հրճակեց, ասեց, բայց ես մերժում եմ։ Այո, իրականում գիտությունը տենց ասում, բայց ես մերժում եմ դա, ես հավատում եմ իմ Տերը ինձ բժշկել է։ Մենք մեր անձնական տարբեր հարցերում շարունակենք հավատալ, եկեղեցու համար հավատալ, երկրի համար հավատալ եւ ամենակարևորը ես ուզում եմ անել այնպես, ինչպես Աստված ասում է։ Միգուցե կողքից այդ ժամանակ
տարբեր տեսնողներ կային կամ իրենց արարքը լսողներ կային կամ հենց Երիքովի բնակիչները շատ հիմարություն էին համարում իրենց այդ պահվածքը, բայց հաղթող է մեր Տերը եւ Տիրոջ խոսքը բարձր է եւ Տիրոջ խոսքը հաստատվում է հրաշքներով եւ նշաններով։ Ամեն։ Կանգնենք Տիրոջ առաջ։ Ես պիտի հավատամ ու պիտի չկասկածեմ, ալելույա, հզոր է մեր Աստվածը։ Նրանք մինչ պիտի ժառանգեին Քանանի երկերը, իրենք պետք է տային տարբեր քննություններ։ Ես գնալով տեսնում եմ, որ այո, Աստված է թույլ է տալիս, թե որպես անհատ, թե որպես եկեղեցի, մենք անցնենք տարբեր քննություններով, երկիրը անցնի քննություններով, մենք ազգովի անցնենք քննություններով, որ արդարացված լինի այն ժառանգությունը, որ Աստված որոշել է ու խոստացել է։ Ամեն, ալելույա։ Փառք Տիրոջը, հավատում ենք ամենակարող, հզոր, սուրբ երրորդությանը, փառք քեզ Աստվածս, ալելույա, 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 Տեր հանձնվում ենք քեզ, հուսացած ենք քեզ, ալելույա։ Այն պահին երբ հուսատես և վախով կասկածով լի կա միայն մեկ ելք քեզ համար հավատա հավատում ենք Հայր Աստծուն Հավատում ենք Քրիստոսին, հավատում ենք Սուրբ Հոգուն, նրանով ստացանք նոր կյանք, հավատում ենք խաչելությանը, այդպես Տերը հաղթեց մահին, հավատում ենք հարությանը, և որ նա կգա նորից, հավատում ենք Թող հավատքը վեր բարձրանա ավելի քան խոսքերն դժվարության ժամանակն հավատա հավատում ենք Հայր Աստծուն Հավատում ենք Քրիստոսին, հավատում ենք Սուրբ Հոգուն, նրանով ստացանք նոր կյանք, հավատում ենք խաչելությանը, այդպես Տերը հաղթեց մահին, հավատում ենք հարությանը, և որ նա կգա, հավատում ենք Հայր Աստծուն, հավատում ենք Քրիստոսին, Հավատում ենք Սուրբ Հոգուն, նրանով ստացանք նոր կյանք, հավատում ենք խաչելությանը, այդպես Տերը հաղթեց մահին, հավատում ենք հարությանը, հավատում ենք քեզ Տեր, հալելույա, հավատում ենք Հայր Աստծուն, հավատում ենք Քրիստոսին, հավատում ենք Սուրբ Հոգուն, Նրանով ստացանք նոր կյանք, հավատում ենք խաչելությանը, այդպես Տերը հաղթեց մահին, հավատում ենք հարությանը, և որ նա կգա նորից, ամեն, նա կգա նորից, հավատում Հալելույա Հավատում
Հավատում ենք քեզ եւ հավատքով ենք աղոթում մեր Աստված։ Քեզ ենք հանձնվում հետագա օրերը, ժամերը։ Նորից ու նորից միաբանել քեզ ենք հանձնում մեր երկիրը, մեր հայրենիքը, Հայաստանը, Արցախը։ Սփյուռքի համար ենք աղոթում, Տեր, քո խաղաղությունն ենք հռչակում մեր երկրում եւ նաեւ խնդրում ենք քո արդարությունը կատարվի, քո արքայությունը գա։ Խնդրում ենք Տեր, քո պաշտպանությունը լինի եկեղեցու վրա, քո զավակների վրա, մեր ընտանիքների վրա, զինվորների վրա, Տեր, ողջ սահմանով մեկ Տեր, ողջ ռազմաճակատի այդ տարածքներով մեկ։ Խնդրում ենք քո հրեշտակների բանակները կարգես Տեր, եւ մենք տեսնում ենք ու լսում ենք վկայություններ, ու այդ ամեն վկայությունների համար, ամեն հաղթանակների համար Տեր, բարձրացնում ենք փառքեր, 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 ամենակարող Աստծուն, քեզ ենք տալիս փառքը, պատիվը Տեր, դու ես որ արժանի ես, այո, մենք նախորոք ենք գոհանում, քեզ ենք հանձնվում, Տեր, իմաստություն ենք վերցնում քեզանից, իմաստություն ենք խնդրում մեր կառավարիչների համար, Տեր, որ քո կամքը կատարող լինեն Աստվածս, եւ հակառակ ենք աղնում քո անունով թշնամու նրա բոլոր ծրագրերին, հավատում ենք քո խոսքին, որ պիտի կատարվի քո խոսքը, եւ այսօր էլ ասում ենք, մենք գիտենք թե ում ենք հավատացել, մենք քեզ ենք հավատացել, եւ դու ասում ես, չասեցի քեզ, եթե հավատաս Աստծո փառքը կտեսնես, ամեն, ուզում ենք այսօր ասել, հավատում ենք քեզ, հուսացած ենք քեզ, ու փառքը, պատիվը, գոհությունը բարձրացնում ենք Հորը, Որդուն եւ Սուրբ Հոգուն, ամեն, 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 օ, ալելույա, փառք, փառք, փառք քեզ, հզոր Աստված, թող քեզ լինի փառքը, Հավիտյան, ալելույա, ալելույա, մենք կշարունակենք միաբան աղոթքները, կշարունակենք հավատալ ու կասենք մեր Տերը բարի է, նրա ողորմությունը հավիտյան է, նա կգա եւ չի ուշանա, Տերը օրհնի ձեզ, գնաք խաղաղությամբ։